Ով կարող է ասել, որ սարից կիշտի ձիավոր, ցեղապետը զորավոր, թուրնել խոցված անյունով։ Քաշ ցեղապետ դու զորավար, կտակես թողել մեզ համար, թե մսիսին բան պատահի, ազգովի դառնանք ֆիտային, լա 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 la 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 Ախ մի գիշեր, մի գիշեր լինեինք մենակ, համբյուրեի շուրթերդ քո մեղրու կարակ, ախ մի գուցե մենք նորից հանդիպում չունենք, արի լույսնի լույսի տակ մի լավ համբյուրվենք, աչքս քո շեկլիկ, քո շեկլիկ ծամին, ծոցիդ մեջ անցվոր, ախ անցվոր քամին, մտքիս մեջ բռնեմ, ախ բռնեմ քամեմ, դու ճչաս անուշ, իսկ ես ծիծաղեմ